Ես ֆուտբոլը չգիտեմ ինչ ասեմ, ես մի բան գիտեմ, ես մի քիչ ուզում եմ հիմա այս խաղից հետո ավելի բանալեմ, ամեն դեպքում ես պետք է անպայման շնորհավորեմ Գանձասար Կապանի տղաներին, կամային ես հաղթանակի համար, 2-0-ից հետո 2-2-ս ու կարողանում են էլի հաղթեն, բայց ամեն դեպքում մենք մեր անելիքների մասին շատ գիտենք, շատ լավ գիտենք, ինչի վրա պետք է մենք շատ ուշադրություն դարձնենք, արկա է ամեն ինչը, գոլերը խփում ենք, բայց շատ հեշտությամբ գոլեր ենք թողում, սրա մասին մենք երբ պետք է մտածենք, ես ուզում եմ անպայման նշեմ ու շնորհակալություն հայտնեմ Փյունիկին, թիմը շատ ուժեղ թիմ է Փյունիկը, ու մինչև վերջի վայրկյանն էլ իրանց գրողներով, իրանց կազմակերպված խաղաոճով միշտ լարվածության մեջ էին պահում մեզի։ Հասկանալի է, որ այս թիմը տենց է, իրանք շատ ուժեղ մարզիչու մարզչական շտաբ ունեն, տենց է պտիներ, մենք տեղյակ ենք իրանց փիլիսոփայությանն ու գիտենք, որ դժվար է լինելու, բայց հարկացու այսօր մենք երևի այսօր մեր օրներ հաղթեցինք այսօր, բայց հաղթանակը հեշտությամբ տեսնում եք ինչքան դժվարությամբ ես ձեռք բերվեց այսքան կարևոր հաղթանակը, մենք շատ խնդիրներ ունենք, այո, հետև պաշտպանությունում մենք շատ խնդիրներ ունենք մտածելու, որովհետև այսինքն եթե 4 հատ այսքան գոլ չխփես, ես ինչ անեմ, ամեն դեպքում տղեկը կամային հաղթանակ տարան, ես շնորհավորում եմ ու շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր տղաներին, ապրեն Գանձասար Կապանի տղաները, խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր նախագահին, պարոն Հակոբյանին, մեր գործադիր տնօրենին և սպորտային տնօրենին, Կարնիկ Աղաբաբյանին և Ասոյան Սարգսյանին, ես աջակցության համար, ամեն դեպքում այո, պետք է մտածենք, որ շատ սենս ներվոս խաղ չլինի, շնորհակալություն, հարցեր։